Ողջույն բարեկամներս։ Ձեզ հետ է պատասխան աստվածաշնչում է հաղորդաշարը, որի ընթացքում ձեզ ուզող հարցերին կփորձենք աստվածաշնչյան պատասխաններ տալ Հովհ Էդուարդ Հարությունյանի հետ։ Հովհ Էդուարդ, քրիստոնեության մեջ ամենահիմնային հարցերից մեկը փրկությունն է։ Ինչ է փրկությունը եւ ինչպես կարող է մարդ փրկվել։ Ողջույն սարկիս։ Այո, փրկությունը քրիստոնեության մեջ ամենահիմնական եւ կարեւոր տեղն է զբաղեցնում մարդու կյանքում։ Որովհետև եթե չկա փրկություն, ուրեմն ածած ամեն բան դառնում է անիմաստ եւ իսուր։ Շատ մարդիկ փրկության հետ կապված տարբեր կարծիքներ ունեն։ Որոշ մարդիկ չեն ուզում փրկության հետ կապված որևէ միտք ունենալ, որտեղ մտածում են, որ իրենք փրկված են եւ ամեն բան իրենց համար շատ լավ է։ Որոշները ընդհակառակը չեն հավատում փրկության հարցին։ Մտածում են, որ չկա դժոխք, դրավ եւ նույնիսկ կարիք էլ չկա դրա համար անհանգստանալու։ Իսկ որոշներն է գիտեն, որ իրենք մեղավոր են, գիտեն, որ կա դժոխք եւ գիտեն, որ արժանի չէ նույնիսկ երկինք մտնելու, բայց շատ քիչ ջանք են անում, որպեսզի իմանան ճշմարտությունը։ Եվ այս տարբեր կարծիքների մեջ իհարկե մեզ համար ամենակարևորը Աստվածաշնչի կարծիքն է։ Եվ Աստվածաշունչը այսպես է ասում. Հովհանես Ավետարան 3-րդ գլուխ 16 խոսքում Տեր Հիսուսը շատ հրաշալի ներկայացնում է Աստծո ուղարկած փրկագործությունը մարդուն։ Որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդուն տվեց, որպեսզի ամեն ով որ նրան հավատա, չկորչի, հապա հավիտենական կյանք ունենա։ Այս հատվածում մի շատ կարևոր բառ կա, որ ուզում եմ մեր բոլոր ընկերներին հիշեցնել՝ կորչելը։ Քանի դեռ մարդը Հիսուսին չի ընդունել, նա կորության վտանգի մեջ է։ Աստված խոսում է մարդու հետ եւ ասում է. «Ով մարդ, դու մեղավոր ես»։ Եվ կարիք ունես ապաշխարելու, այո, հենց դու։ Եվ Աստված, որպեսզի կարողանա մարդուն օգնել փրկվելու, ուղարկեց իր որդուն Հիսուս Քրիստոսին։ Փաստորեն Հիսուսը դա ներկայացնում է որպես Աստծո սիրո մեծագույն արտահայտություն։ Դրանից ավելի մեծ սեր դեռևս ոչ ոք չի տեսել, ոչ երկնքում, ոչ երկրի վրա։ Եթե որ Աստված իր որդուն ուղարկեց, որպեսզի մեզ համար զոհվի, այսինքն Աստված ինքը մարմին հակավ եւ եկավ աշխարհ, որպեսզի բոլոր մարդկության փրկության հարցը լուծեր։ Ինչ է կատարվում մարդու հետ, երբ որ մարդը իրոք ցանկանում է փրկվել։ Երբ որ մարդը իրոք ցանկանում է փրկվել, Աստված մարդուն առաջինը տալիս է գիտակցություն սեփական մեղքերի։ Մարդը, երբ որ ընդունում է, որ ինքը մեղավոր է եւ դիմում է Աստծուն, Աստված հայտնում է իր որդուն Հիսուս Քրիստոսին, որ խաչի վրա մահացավ մեզ համար։ Հիսուսը մահանալով խաչի վրա մեզ համար իր արյունով գնեց մեզ համար փրկություն։ Ինչպես։ Մեր մեղքերը իր վրա վերցնելով եւ մեր փոխարեն տանջվելով, տարապելով եւ պատասխան տալով։ Նա կարծես իր կյանքով, իր արյունով հատուցեց այն բոլոր չարիքների, սխալների եւ թերությունների համար, որ մարդիկ երբեւե գործել են։ Կամ այսօր են գործում, կամ նույնիսկ վաղը կգործեն, որը շատ զարմանալի եւ անհասկանալի է մեր մարդկային մտքի համար։ Երբ որ մարդը խոստովանում է իր մեղավորությունը եւ ընդունում է Քրիստոսի առաջարկած փրկությունը, այսինքն հավատում է Հիսուսի արիանը, որ իրոք նրա արյունով ներված են իր բոլոր մեղքերը, կատարվում է մարդկային կյանքի մեծագույն հրաշքը։ Մարդու մեղքերը ներվում են։ Աստված ներում է մարդուն եւ ոչ միայն ներում է, այլ նաեւ վերստին ծնունդ է պարգևում։ Այսինքն մարդը որպես հոգեղեն էակ վերածնվում է, դառնում է նոր արարած Աստծո ներկայության մեջ եւ կարողանում է հաղորդակցվել Աստծո հետ որպես Աստծո որդի։ Նրա անունը գրվում է կյանքի գրքում եւ այլևս ոչ մի բան, ոչ երկնքում, ոչ երկրի վրա, ոչ մի ուժ, ոչ մի անձ չի կարող ջնջել մարդու անունը կյանքի գրքից։ Դա հավերժական փրկություն է, եթե միայն մարդը այն հավատը, որ դրսևորեց Քրիստոսի հանդեպ, հավատարմության պահի մինչև կյանքի վերջ։ Այսինքն մենք ոչ միայն ստանում ենք մեղքերի թողություն, այլ նաև մեր կյանքն է նորոգվում, երբ որ ընդունում ենք Հիսուսին։ Մարդը պետք է որոշում ընդունի ոչ միայն ապաշխարելու, ոչ միայն իր մեղքերի համար զղջալու եւ ներում խնդրելու, այլ նաեւ որոշելու. սրանից հետո ես ուզում եմ ապրել Աստծո խոսքի համեմատ։ Ես ուզում եմ հաճելի կյանքով ապրել Աստծուն։ Մինչեւ հիմա ապրեցի իմ խելքով, սրանից հետո ուզում եմ ապրել Աստծո խոսքով։ Երբ որ մարդ այս կարևոր որոշումն ընդունում է եւ սկսում է նոր կյանք ապրել, սա փրկությունն է։ Եվ իհարկե, փրկված մարդը պետք է շարունակի հավատարմությամբ քայլել տիրոջ հետ, սիրելով Աստծուն, ուրախանալով եւ ամեն օր հավատալով եւ դավանելով Հիսուսի արյունը։ Սա հրաշալի լուրն է, այն ավետարանն է, այն բարի լուրն է, ավետիսը, որ Աստված տալիս է բոլոր մարդկանց։
Amen. Amen. Շնորհակալ ենք պատասխանի համար, Օրիվ Էդուարդ, բարեկամներս։ Եթե ունեք ձեզ ուզող հարցեր, կարող եք գրել մեկնաբանություններում եւ մյուս հաղորդումներում մենք կփորձենք դրանց պատասխան տալ։ Աստված օրհնի ձեզ։ Այսօրվա համար այսքանը։